Երկու տարի առաջ ես իրան պատասխանեի. Կասեի, գիտես ինչ, հա, իսկապես շատ թերություն կա երկրի ներսում. Իսկապես մենք թույլ տվեցինք, որ զորբաները առաջ գնան մեր երկրում. Բայց մենք նաև հաղթանակներ ունեցանք. 5000 ժողովուրդ աշխարհի երեսին ուզում են անկախ պետություն ունենան, իսկ գոյություն ունի միայն 200 պետություն, որոնցից մեկը մենք ենք. Մենք կառուցեցինք մի բանակ, որ ամենամարտունակն է Անդրկովկազում. Մենք կարողացանք հետ վերցնել մեր հայրենիքի այն հատվածը, որը կոչվում է Արցախ, եւ հպարտությամբ դա կասեի. Այս 44 օրից հետո ես պատասխան չունեմ. Այն ինչ որ կատարվեց 44 օրվա ընթացքում, դա պատերազմ չէր. Մենք պատերազմ տեսել ենք 92-ից 94 թիվ. Երբեմն պարխվում էինք, նահանջում էինք, հաղթում էինք, առաջ էինք գնում, կորցնում էինք, վերցնում էինք. Ամբողջ հասարակություն, ամբողջ ժողովուրդը մասնակից էր այդ պատերազմի. Մենք գիտենք զորքը որտեղ է կանգնած. Երբեմն հանրահավաքներ էինք անում, պարտադրում էինք իշխանություններին այս կամ այն որոշումը ընդունել. Փոխում էինք պաշտպանության նախարարին. Այս 44 օրը պատերազմ չէր, սա սպանդանոց էր. Փակված էին բոլոր լրատվական միջոցները, ոչ մի ինֆորմացիա չգներ ժողովուրդը, եւ իրենք իրար հետևից հազարներով երիտասարդներին կցում էին կրակի տակ. Ու մենք մտածում էինք, որ մենք հաղթում ենք, բայց մենք պարտվում էինք ու անընդհատ հազարավոր երիտասարդներ գնում էին. 90-ական թվականներին տասնյակներով էին զոհվում, մի 100 հոգի, որ զոհվում էր, դա արդեն մեծ իրադարձություն էր մեր ամբողջ ժողովրդի համար. Հազարներով գնացին, կոտորվեցին. Եվ ինչ, դա մենք ներելու ենք? Սա ոչ թե վատ իշխանություն է, որը պետք է փոխել ընտրությունների միջոցով. Ձեր սիրտը պետք է ատելությամբ լցվի սրա նկատմամբ. Իրանք մեր հայրենիքը ոչնչացրեցին եւ շարունակում են ոչնչացնել. Եվ միակ ճանապարհը ժողովրդով միասին քշել սրանց. Ես ընտրություններ չեմ ընդունում, ընտրությունը երբ որ վատ իշխանություն է լինում, ավելի փորձված իշխանություն է գալիս, սա ընտրություն չի. Սա մենք ապագա սերունդներին պետք է ապացուցենք, որ մենք այն մարդիկ ենք, որ այն ժողովուրդն ենք, որ չենք ներում դավաճանություն, չենք ներում այդ նենգությունը, ինչ որ կատարվեց մեր հետ. Եվ դա պետք է կատարեն ոչ թե 10,000, 20,000, 30,000 մարդ, որ հավաքվում են Երևանի հրապարակում, Երևանի հրապարակներում, այլ դա պետք է կատարի մեր ամբողջ ժողովուրդը. Ու դրանից հետո մենք նոր կզգանք, որ մենք արժանապատվություն ենք վերականգնում. Որտեղ այդ պատերազմի կորուստը միայն մարդիկ չեն եւ միայն տարածքը չէ. Մենք ամբողջ աշխարհում նվաստացած վիճակում ենք. Կա արժանապատիվ պարտություն, պատերազմ է, պարտվում ես, բայց այն ինչ որ կատարվեց մեր հետ, արհամարանքով են վերաբերվում հայ անունին. Ոչ մի ժողովուրդ հիմա հայերի նկատմամբ հարգանքել չունի. Նվաստացուցիչ վիճակ. Պարտվել են, Գերմանիան էլ պարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմում. Բայց իրանց իշխանության դեմ ինքը մինչև վերջ մաքրվեց ֆաշիզմից, ինքը կարողացավ դատապարտել դա եւ գնալ առաջ. Մեզ պետք չի ինտրություններով գնան, մենք զորով պետք այս իշխանություններին քշենք, ինչքան զորով ենք անավելի հարգանք կունենանք, մենք ինքներս մեր նկատմամբ, մեր ինքնավստահությունը կվերականգնենք։ Հիմա էլ ասում եմ, որ ճանապարհներ են բացվել, այսինքն դուք ինչ պատերազմում դիտմամբ պարտվեցիք, հազարավոր զոհեր տվեցիք, որ ճանապարհ բացեք, տենց է ստացվում, որ պատերազմը մենք գնացինք, պարտվեցինք, որպեսզի ճանապարհներ բացենք։ Ու այդ ճանապարհներից մի 2-3 զորբա նորից հարստանալու են, ամբողջ գյուղատնտեսությունը ոչ չանալու է, որտեղ այդ ապրանքները գյուղատնտեսական շատ ավելի էժան են Թուրքիայում, կան Հայաստանում, նորից Հայաստանը քոչելու է, ու ոնց որ հարյուրավոր տարիներ ապրել են սեր հողից կպած մի փոքր հողակտորով, այդ ձևի շարունակելու են ապրել։ Եթե դուք մտածում եք, որ սրանից հետո ոչինչ, վերջացավ, ցավալի էր, բայց լավ ենք ապրելու, լավ չեք ապրելու, շատ վատ եք ապրելու։ Վատ եք ապրում, ավելի վատ եք ապրելու։
Այս ճանապարհը դամում է դեպի այդտեղ։ Գիտեք, ես մի բան ասեմ, պատերազմի ժամանակ, երբ որ պաշտպանության նախարար էի, հանդիպեցի մի խոշոր միլիարդատեր էր, ամերիկացի ազգությամբ, հայ չէր։ Մեկ օրով եկել էր Հայաստան, հանդիպեցինք, խոսեցինք։ Ասեցի, ոնց ես վերաբերվում մեր պատերազմին։ Ասեց, նայի, դու գիտես, որ ես այն մարդկանցից եմ, որ մենք աշխարհի հզորներով միշտ իրար հանդիպում ենք, ակումբներում, սրճարաններում, իրար հետ հանդիպում ենք, միասին խոսում ենք և քննարկում ենք տարբեր հարցեր։ Մենք ձեր ժողովրդին լավ ենք վերաբերվում, որովհետև 15 թվի ցեղասպանությունից հետո մենք խղճում ենք այդ ժողովրդին։ Մենք կօգնենք այդ ժողովրդին, եթե պատերազմը պարտվեք են։ Բայց եթե պատերազմը հաղթեք, մենք ձեզ կանվանենք ագրեսոր, բայց մենք իրար հետ խոսալով աշխարհի հզորներով, կասենք սա այն ժողովուրդն է, որ պատիվ ունի, կարողանում է իր ազգային արժեքները պահել, մենք այդ ժողովրդի հետ կարող ենք գործ անել։ Հիմա ով է մեր հետ գործ անելու։ Առաջինը դա պատվի վերականգնում է։ Պատվի և ինքնավստահության նվաստացումից դուրս գալու առաջի քայլը դա ներկայ իշխանություններին դուրս շպրտելն է։ Եվ մենք պետք է անենք մեր ամբողջ ժողովրդով։ Մեր շարժումը ունի հետևյալ առաջարկությունը, ոնց անել դա և ոնց շարունակել, ինչ ճանապարհով գնալ։ Մենք գտնում ենք, որ ներկայ իշխանությունը պետք է վռնդվի դուրս, ստեղծվի ժամանակավոր կառավարություն, որի ընթացքում հանդարտվի երկիրը, որի ընթացքում մենք տեսնենք, թե ինչ ճանապարհով ենք գնալու, վերականգնվեն որոշ բաներ, և ինչ որ ժամանակից հետո արդեն ընտրություն կլինի, ժողովրդը կորոշի, ում հետևից է գնում, ում է ընտրում նախագահ։ Ներկա ընտրությունները բացի գլխացավանքից, բացի վնասակարությունից ոչ մի բան Հայաստանին չեն բերելու։ Դրա համար պիտի աշխատենք, եթե կարողանանք համախմբվել ամբողջ ժողովրդով, մինչև ընտրությունները դուրս շպրտենք Նիկոլ Փաշինյանին։ Դա է ճանապարհը։ Եվ մենք ունենք առավելություններ, երբ որ մենք ունենանք նորմալ իշխանություն, ժողովրդին պատկանի իշխանությունը, մենք ունենք առավելություններ, մենք ունենք հզոր դաշնակիցներ, մի դաշնակիցը, որ մեզ հիմա համար շատ կարևոր է, դա Ռուսաստանն է, որտև Ռուսաստանն է հիմա ապահովում մեր անվտանգությունը, ոչ թե մեր բանակը, մեր բանակը ջարդված է և Ռուսաստանն է ապահովում, բայց միայն Ռուսաստանը չի, մեր դաշնակիցն է Իրանը, մեր հարևան, մեր դաշնակիցն է Չինաստանը, որը սարսափում է պանթուրքական ճանապարհը հասնի իրեն, որտև իր մոտ էլ թուրքախոս հսկայական քանակությամբ ժողովուրդ կա, որին կարան օգտագործեն Չինաստանը ներսից ջարդելու համար։ Մեր դաշնակիցներն են նաև Եվրոպայում, Ֆրանսիան և ուրիշ երկրներ կան։ Մեր դաշնակիցներն են արաբական աշխարհը, որի նկատմամբ, որի մի մասի նկատմամբ փորձում է ագրեսիա իրականացնել Թուրքիան։ Հսկայական քանակությամբ բարեկամներ ունենք, սփյուռք ունենք, ամենտեղ ունենք հզոր մարդկանց և մենք ունենք շատ հզոր զինվորներ։ Դուք հաշվի առեք, որ միջին դարից միջև հիմա միշտ հայկական հայ զինվորը համարվել է աշխարհի լավագույն զինվորներից մեկը։ Եվ մեր զինվորների մեղքը չի, որ մենք ընկանք այս վիճակի մեջ։ Նորից հիշեք, չկա ուժեղ պետություն, չկա տնտեսություն, չկա տնտեսություն, չկա բարգավաճում։ Դուք տեսնում եք աշխարհում ինչ է կատարվում։ Բոլոր երկրները իրար հետ պայքարի մեջ են, տարածքի համար, տնտեսական ազդեցության համար, օրինական, ոչ օրինական ձևերով իրար ձևից խլում են, հայերը ջարդված հիմա մուրում են բարեկամություն Թուրքիայի հետ, որպեսզի Թուրքիան իրանց լավն այի, այդպիսի երկիր ապագա չունի։ Դա մեր նորից ասում եմ, մտածեք, համախմբվեք, և ամբողջ ժողովուրդով մենք պետք է կարողանանք կտրուկ փոխել իրավիճակը, կտրուկ չփոխենք իրավիճակը, դանդաղ մահանալու ենք, մի մասն էլ մեզնի թողնելու է, գնալու է։ Իսկ Հայաստան ունի բոլոր հնարավորությունը նորից դառնալ պայծառ երկիր, հզոր երկիր, ուժեղ բանակ ունեցող երկիր, և դա է այն ճանապարհը, որով որ մենք պետք է գնանք։ Այդ ճանապարհը պահանջելու է մեծ աշխատանք, այդ ճանապարհը պահանջելու է խելք, այդ ճանապարհը պահանջելու է փորձառություն,
այդ ճանապարհը պահանջելու է, որպեսզի այն բարիքները, որոնք ստեղծում է մեր ժողովուրդը, եթե ոչ հավասարաչափ, բայց հասանելի լինեն ժողովրդի բոլոր անդամներին եւ ոչ թե մի քանի հոգուն։ Այդպիսի երկիր կառուցելու համար մեզ պետք է, որ ամբողջ մեր ժողովուրդը եւ սևանցիները համախմբված լինեն այդ խնդիրը լուծելու։ Մենք խնդիրը դրել ենք, մենք այդ խնդիրը կլուծենք։